Եֆրայում արևտուրեսանում թատրոն է, ամուսինը կնոջ մոտ արդարանում է թատրոն է, դիվանագիտություն թատրոն է, նույնիսկ թատրոնը թատրոն է, սա էլ ուրիշ թատրոն է, պարզ է, չէ՞ որ իսկական խմիչք չի, ապրես, և ուրեմն մեկ պայմանականություն, շատ եմ սիրում այս զբոսայգին։ Երկու երևակայություն և երեք տեքստ, տեքստ, տեքստ և նորից տեքստ, հե հիտնակ։ Կիչ մնաց մորանայի, երկե ռեժիսոր, դերասան և տեսախացիք, ե ինչ, ասացի չէ, սա ուրիշ թատրոն է, իկնակև պարոնել, ուշադրություն, հերուստա թատրոն, Իֆլիզի Սալդատսկի բազարում, որտեղ վաճարում են թութուդրած վարունք, կեղծած յուղ, կողացած շորեր և հին ոտնաամաններ, անցնում էր մի երիտասարդ, մի փոքրիկ կապոց ձիրքին։ Նա գնում էր ծանր և մոլորում քայլերով, անընդհատ շուրջը նայելով, կարծես տան հասցեց որոնող մի օտարական։ Դեմքին ուներ այնպիսի արտահայտություն, որպիսին ունենում են միայն քննադատությունից պախարակված բանաստեղծները, կես վիրավորված, կես ամոթահար։ Բարև ձեզ։ Ստապ։ Բարև։ Այդ հա դու ես։ Մի երիտասարդ։ Հասի տեսնում որ երիտասարդ է, բայց ինչ երիտասարդ։ Պարոն Դուրյան, Շաքարաման պատմվածքի երիտասարդ է։ Ինք ուղղակի տեքստը չգիտի ու ամեն անգամ մեր վրա է գցում։ Ես սենարը չգիտեմ, միատ սենար տվեք, նախակնոցը ստուր, դու ես սենար չգիտեմ եղեր, գրված է, ռեմարկա, Նարեկ Դուրյանը վերցնում է տեքստը և կարդում, Նարեկ Դուրյան, կարդալով, Նարեկ Դուրյանը վերցնում է տեքստը և կարդում, Նարեկ Դուրյան, կարդալով, երիտասարդ, բարև ձեզ, բարև, դու ով ես, այնպես որ մինչև էստեղ, ամեն ինչ սենարով է, հա, այո, բա հիմա մենք ինչ անենք։ Ինչ պիտի անես, ժամանակին որ գայր նկարահանման, կիմանա էր թե ինչ անես, անի, տարդող պատրաստվի նկարահանման, հրացեք, հրացեք, իմ ժալեց ժողուրջան, ես էլ էր սցենարով, Վահան, ուրեմն ինչպես որ հասկացար, այս մասը մոնտաժի ժամանակ կտրում ես և սկսում ես մի անգամից այս տեղից, Զորյանի նկարագրումից, Եթե նրա գլխին հին կեպի փոխարեն լիներ ֆրանսիական լայն եզր գլխարկ, կարելի էր կարծել, որ նա գյուղական ուսուցիչ է և քաղաքի եկել իր համար գլխարկ գնելու կամ ներկայացում տեսնելու։ Իսկ եթե նա իր մի քիչ երկար և շատ նստելուց փեշերը ծալված պիջակի փոխարեն, հակած լիներ բենզինով սրբած մի նեղ բաճկոն, կարելի էր ենթադրել, որ գավառական քաղաքից եկած մանր գործակատար է։ Բա հիմա ուր պիտի գնամ և որտեղ պետք է գիշերը։ Ոչ ազգականն եմ, ոչ մոտ բարեկամ։
իսկ ձերքիս եղած մի մանեթի 30 կոպեկ տվեցի ճաշի։ Մնաց 70 կոպեկ։ Միգուցե գնամ մեր լեռնեցիներից մեկի մոտ։ Գրեթե բոլորն էլ գործ ունեն քաղաքում։ Դերսակ Օհանեսի մոտ գնան։ Հա, դերսակ Օհանեսի մոտ գնա ու մի քանի օրվա համար օգնություն խնդրի։ Չէ, ես մի տարի առաջ իր հանձնարարությունը չեմ կատարել։ Գյուղից գալու ժամանակ պետք է լոբի բերեի չեմ բերել։ Հա, այդ լավ բան չես արել։ Կոշկակար Կոլյան, հա, Կոշկակար Կոլյանից տուն։ Չէ, չէ, մի անգամ վեճի միջոցին նրան բուրժուա անվանեցի։ Նա ինձնից վիրավորված է։ Բուրժուա, պահո։ Բազա Սարգիսը։ Չէ, չէ։ Բագրատը, գործակատար Բագրատը։ Չէ, չէ։ Դարպի Սիմոնը։ Չէ, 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 չէ։ Հա, գուցե խանութ պան Աբելը։ Ապրես, խանութ պան Աբելը, ամենավստահելի տարբերակը դա է։ Դե գնա, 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 գնա։ Դուք չեք գալիս։ Չէ, տղա ջան, ես 60 գործ ունեմ։ Դու գնա, քեզ այնտեղ կդիմավորեն։ Գնա, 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 գնա։ Եվ Սալդացկի բազարի աղմուկի միջով երիտասարդը ուղևորվում է դեպի Աբելի խանութ օգնություն խնդրելու։ Գնում է եւ մտածում։ Մտածում է Աբելի մասին, Աբելի խանութի մասին, Աբելի խանութի ցուցանակի մասին, որի վրա նկարված է շաքարի գլուխ եւ տանձ ու խնձորով լի մի ապակյա վազ։ Օգնի։ Աչի չի հարկի կողնի։ Չի չի մերսի կողնի։ Չէ որ հերս է նրան մարդ սարկել։ Հերս չլիներ, նա մինչև հիմա տրեխները հակին չոբան էր։ Մտածում էր անընդհատ նա։ Վերջապես գալիս է եւ հասնում խանութ։ Հասնում, կանգնում, ապակիներից ներս նայում, անվստահության մեջ օրորվում մի քանի անգամ, մտնել, չմտնել, մտնել, չմտնել, բայց հետո ավելի լավ պատկերացնելով իր վիճակը, որ գիշերելու տեղ չունի, ուտելու փող չունի, ներս է մտնում։ Սա է կուզում, նա է կուզում, Ադեցկի, Ադեցկի, իսա, պատատեմ, կնդրեմ վերսնեք։ Ah, I'm a tick. Trim. Applic. Trim. A tick. A tick. A tick. Barev. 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 Kamenum? Yes. Inch. Yes, Uzume. Inch, Uzum. Ինչ հիշեցիք։ Համո, դու ես։ Չէ։ Չէ, ուրեմն չի հիշեցի։ Ես 3 տարի առաջ ձեր խանութում եղել եմ։ Երիտասարդ, ես չեմ հիշում առավոտյան ինչ եմ կերել, դու ասում ես 3 տարի առաջ։ Գիտեք, ես Քերրի Խեչանի տղեն եմ։ Քերրի Խեչանի։ Այո։ Մեր Քերրի Խեչանի։ Այո, ձեր Քերրի Խեչանի։ Վայ, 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 ես քո ցավը տալ եմ։ Ես էլ ասում եմ ում աննվան է։ Քերրի Խեչանին գիտես ոնց եմ հարգում։ Մենակ Աստված գիտի։ Քերրի Խեչանի նման ազնիվ, բարի մարդ այս աշխարհի երեսին չկա։ Գիտես չէ, որ Քերրի Խեչանը չլիներ, ես մինչև հիմա տարեխներով ման էի գալու։ Այդ շաքարամանը դուրդ եկավ։ Հա, ասում եմ շաքարամանը դուրդ եկել է։ Այո, սպասի, մի րոպե մոտարի։ Քանի որ դու մեր Քերրի Խեչանի տղեն ես, քեզ կարող եմ մի բան զիջել։ Բայց ոչ մի բայց, ասում եմ, քանի որ դու մեր Քերրի Խեչանի տղեն ես, քեզ կարելի է մի բան զիջել։
90 կոպեկ դուր տար շատ լավ ապրանք, հա, չես փոշմանի։ Հա, ձեր չտվեց։ Գիտեք ես հավատա պակաս չի կարելի, այդ էլ քերի խեչանի խաթեր համար։ Ահա, ահա, այդպիսի ապրանքը վաճառում ենք 1.20-ով, քես 90-ով կտամ։ Ապրանքի մասին խոս լինել չի կարելու, Ադեցկի, դիմասկուն, եթե չկոտրեք 20 տարի կդիմանա։ Գիտեք, գիտեք ես բանտից նոր եմ դուրս եկել, այնպես որ արքիգին, արքիգին։ Հա։ Ձեր չտվեց։ Ոչ, թանկ է։ Իսկ ինչքան կարող ես տալ։ Հա։ Ասում եմ, ինչքան փող ունես։ 70 կոպեկ։ Ա 70, չէ, վնաս է լինում։ Ավել չեմ կարող։ Լավ։ Քանի որ դու մեր քերի խեչանի տղեն ես, ես այդ մարդուն շատ եմ հարգում։ Դուրս, տաս։ Երիտասարդն անխոս գրպանից անում է 70 կոպեկ, ունեցած ամբողջ գումարը տալիս է քերի Աբելին եւ շաքարամանն առնելով դուրս գալիս։ Մի քանի րոպից նա նորից քայլում էր Սալդացկի բազարով նույն կապոցի հետ եւ նույն նոր շաքարաման ձեռքի։ Մի քիչ զգույշ, հա, վերջին ունեցածս է, քիչ մնաց կոտրվեր։ Ներեգություն եմ խնդրում։ Վերջին ունեցածս։ Լավ է դու գոնե շաքարաման ունես։ Ես դա էլ չունեմ։ Ինով է գալիս, ինով է գալիս։ Բարև ձեզ։ Բարև, հազար բարի Արշամ ջան։ Ինչպե՞ս եք։ Քո շնորհիվ շատ լավ ենք։ 3 ամիս քեզ մոտ պարապելուց հետո որդիս վերջապես բարով խերով տվեց քննությունները, ընդունվեց 4-րդ դասարան։ Այո, գիտեմ, արդեն 1 ամիս է։ Ահա, էլ մի ասա։ Ո՞նց։ Արդեն 1 ամիս անցավ։ Աչքը չես հարցնում թարթել, ժամանակն անցնում է։ Ես էլ եմ դա ասում, այս 1 ամիսն առանց գումարի ինչպես ապրեցի, չգիտեմ։ Հա։ Ճիշտ որ։ Ես քեզ 3 ամսվա գումարը դեռ չեմ տվել, չէ՞։ Ամոթե ասեմ, բայց ոչ։ Ահա։ Բայց բաց, բայց շատ վատ ժամանակ եկար, գիտես Արշամ ջան, հենց նոր պետական մարմիններից եկան, հարկերը տարան։ Մի երիտասարդ էր, ճանապարհին չտեսար։ Շաքարամանը ձեռքին։ Ապրես, շաքարամանն էլ վերցրեց, հետը տարավ։ Փաստորեն այսօր էլ գումարս չեք տալու։ Դե ինքը աչքովը տեսար, ինչ անեմ։ Վաղը Արավոտյան, համեցի էստեղ, միասին հաշիվները կտեսնենք, լավ։ Լավ, դե ուրեմն գնամ։ Հաջողություն։ Հաջողություն։ Հաջողություն, Արշամ ջան։ Հաջողություն։ Համեցիր։ Հաջողություն։ Հաջողություն։ Իշտեղ, Արշամ ջան։
անամոթ։ Խոմեն որ ես օր եք, ձես օր եք, ձես օր եք։ Խափեպա։ Մարտնացար ապրես։ Դե հակնվիր, որ գնաս ապելի մոտ, արդեն ժամը 10-ը, երևի թե է խմում եւ սպասում քեզ։ Հա, գնալու ժամանակն է։ Այս անգամ որ հաստատ պետք է վերցնեմ իմ հասանելիքը։ Ամսից ավել է ցկում, է, ամսից ավել է։ Եղածնել ընդամենը 3 ամսվա դասագինը։ Զարմանալի մարդ է։ Ասա փող է, սպարտք տուր, չես տալիս, մի տուր, մենք էլ մեր անելիքը իմանանք։ Ախր, ախր լավ գիտե, որ միջոցների զուրկ ուսանող եմ։ Եվ ապրուստիս միակ միջոցը հենց այդ դասագինն է։ Պարարտ խոս։ Դու թարարած։ Բավական է այլևս։ Պետք է գնամ, պետք է գնամ եւ ասեմ։ Պարոն, տվեք հասանելիքս։ Գիտել, որ այդ դրամով կարևոր բաներ պետք է գնես։ Վերմակ, վերարկու, կոշի։ Լավ էլի։ Ես Բոբիկ Մանգամ, իսկ վաճառական Աբել Պողոսյանի իմ դրամը բանեցնի։ Պարոն, տվեք հասանելիքս։ Շատ լավ է, հենց այսպես էլ կասեմ։ Մի քիչ ավելի զայրութով։ Պարոն, տվեք հասանելիքս։ Ավելի էմոցիոնալ։ Պարոն, տվեք հասանելիքս։ Դիաֆրագման պահի։ Պարոն, տվեք հասանելիքս։ Պիանոից ֆորտե։ Պարոն, տվեք հասանելիքս։ Շատ լավ է։ Պատրաստ ես։ Կարող ես գնալ։ Աբել, բայց դու ես ամեն ինչ։ Աբել, արեցի չարեցի։ Աբել, հա, ի՞նչ։ Արշամն է եկել։ Յա, պարոն Արշամ ջան, համեցիր մի քիչ նստիր, հիմա հաշվարկները վերջացնենք, խոսենք։ Ուրեմն, մի փուտ պանիր, երկու փուտ յուղ։ Չէ, չէ, չէ։ Ոնց չէ։ Երկու փուտ պանիր, 1.5 գնով, վերջ։ Չէ, ուրեմն 3 փուտ պանիր, 2.5 գնով։ Ոչ, ուրեմն 2.5 պանիր, 1.5 գնով։ Ինձ թվում է նույն բանի մասին եք խոսում։ Դու մի խառնվի հա մեր հաշվարկներին։ Մենք երկու վաճառականներով իրար լավ էլ հասկանում ենք։ Լավ ժամանակ եմ եկել։ Այո, վճարումների օր է։ Հա, էլ մերժել չի կարող։ Ինչ։ Ոչինչ։ Ասում եմ անցյալ անգամ Անցյալ անգամ երբ ձեր տանն էի, ինչ շքեղ բնակարան ունեք։ Բազմոցներ, ամեն ինչ մաքուր, կոկիկ, առաքից կախված ջահ։ Այո։ Աբելը մեզ ոչ մի բանը պակաս չի պահում։ Հա, բայց ուրիշի վարձը ինչպես է ձգձգում։ Ինչ։ Ոչինչ։ Ձեզ անկեղծ ասեմ, այդ բոլորն ավելորդ են։ Եվ նրա համար են միայն որ Միս վաճառականների տներում էլ կան դրանցից։ Ահա։ Դե ուրեմն հաշիվը պարզեցինք։ Հա։ Հա։ Վերջ։ Ինչ։ Ահա, այդ գումարը հիմա ես ուզում։ Բայց ինչ է մեկ է։ Հա։ Я, բայց ես ոնց որ գումար չունեմ, հա։ Ծոցագրպանում նայի։ Ծոցագրպանում չես նայել։ Հա։ Լերի մոռացել էի։ Հա։ Էս վերջերս շատ մոռացկոտ ես դարձել։ Հա։
դու էլ շատ ուշադիր ես դարձել։ Գործի բերումով այդպես է։ Էկչը։ Յա։ Էս գումարը չի հերիքում։ Էս Պարոն Արշամ։ 3 ռուբլի չեք ունենա։ Ինչ։ Ասում եմ 3 ռուբլի չեք ունենա։ 3 ռուբլի։ Կորոնամ ես Թելո ջան, եղածդ փողոսա է։ Պարոն Դուրյան, ես իրականում եմ իմ ունեցած ամբողջ գումարն է։ Ոչինչ, ասել են, որ այս ամիս աշխատավարձ են տալու, շարունակեք։ Պարոն Աբել, 3 ռուբլի չունեմ, միայն 1.5 ռուբլի է։ Շատ լավ է, շատ լավ է, շատ լավ է, պարոն Արշամ ջան, տվեք, տվեք, շատ լավ է, շնորհակալ ենք, ահա, վերցրու։ Ահա։ Սա էլ գումարը, վերջ մեր հաշիվները։ Հա, վերջ, վերջ, հաջողություն, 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 կարծեմ, ամենցի։ Ռուս-ճապոնական պատերազմ է։ Այո, գիտեմ, 1904-ից 1905 թվականներ։ Հա, հարավային Մանջուրիայում։ Դե ինչ, պարոն Արշամ, երևի դասագնի համար եք եկել, չէ՞։ Այո, գումարի համար եմ եկել։ Հա, գումարի համար։ Ափսոս, ափսոս, մի քիչ շուտ գայեք էլի, ինքներդ տեսաք, թե սկինը ոնց վերցեց այդ ամբողջ գումարը տարավ։ Հա, փաստորեն, փաստորեն նորից անփող ժամանակ եմ եկել։ Վաղը, վաղը, պարոն Արշամ ջան, վաղը եկեք եւ ամեն ինչ կստանաք։ Այո։ Բայց ախր Գասպարյանների գրասենյակը գիտեք, չէ՞։ Այո։ Այ այնտեղ եկեք ու կստանաք ողջ գումարը, այդ 1.5 ռուբլին էլ հետը։ Իսկ ժամը կարելի է իմանալ։ Ժամը 7-ից 9-ը, 7-ից 9-ը, Արշամ ջան, եկեք այնտեղ համեցեք։ Հաջողություն։ Հաջողություն։ Այդ 1.5 ռուբլին հաստատ կստանաք հետը։ Հաջողություն։ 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 Հետո ուր մնաց սովորեցրածս։ Պարոն, տվեք հասանելիքս։ Նախ եթե կինն այնտեղ չլիներ, կինն այնտեղ չլիներ։ Վճռական մարդ։ Վճռական մարդուս նայեք։